4 անգամ 4 ամդեն շարունակում է ճանաչողական էքստրեմալ ավտոարշավը Հայաստանի մարզերում եւ Արցախում։ Ապրիլի 24-ից 26-ը դեռ բացահայտում ենք Տավուշի ամենագողտրիկային անկյուններն ու պատմամշակութային վայրերը, որոնք ժամանակի սղության եւ եղանակի պատճառով չհասցրեցինք նախորդ անգամ։ Անտառներ ու դժվար անցանելի ճանապարհներ, արգելքներ ու դրանց հաղթահարում, էքստրիմ, ադրենալին եւ դրայվ։ Ցույց ես տալի, որ յանը այս Toyota-ի կապոտը բաց, հա՞։ Ու ասա ի՞նչ է կապը։ Ինչ ալե։ Բազիկի ջուր։ Ապեր, տերեդոք միացրու։ Եվ ինչպես միշտ այս ամենը լուսաբանելու եւ հեռուստատեսային տարբերակով ձեզ է ներկայացնելու Ավտոդրայվը միայն կենտրոնի եթերում։ Հովանավոր ավտոապակիների աշխարհ, Քեշուա Արմենիա, Սիլմազա, Արզնիկաց, Բարդալ ավտոյուղեր։ Տեղեկությունների համար այցելել ավտոապակիների աշխարհ կամ զանգահարել 091 07 95 95։